Տևական ժամանակ առաջ Live 24 News-ը հանդես էր եկել նորությամբ այն մասին, որ դերասանուհի Ռոզա Դավթյանը պատրաստվում է երեխա ունենալ։ Այս մասին բացառիկ նորությունը հայտնել էր մեզ մեր հետևորդներից մեկը։ Դե իսկ այդ օրվանից ի վեր համացանցում տարբեր լուրեր են շրջանառվում այն մասին, որ դերասանուհին դեռևս թաքցնում է հղիության մասին լուրը, սակայն որպես այդպիսին նրա հրապարակումներով նա փորձում է ակնարկել, որ իր կյանքում նոր շրջան է։ Այսօր դերասանուհին ինստագրամյան հարթակում հարց ու պատասխան է կազմակերպել, դե իսկ հետևորդներն էլ տվել են իրենց հուզող հարցերը։ Ճի՞շտ է, որ բալիկ եք ունենալու։ Այս հարցին ի պատասխան դերասանուհին գրել է. «Ե՞րբ են մարդիկ սովորելու հարգել դիմացինի անձնական տարածքը»։ Այդպիսով նաև փորձել է ոչ հերքել և ոչ հաստատել իր հղիության մասին լուրերը։ Էս վիդեոն նրա մասին է, թե ինչքան անկեղծ եմ ես իմ լսարանի հետ։ Կարաք գուշակեք, որտեղ է այդ անկեղծությունը հիմնականում երևում։ Ասացի լավ, առավոտ արթնանամ, սենց ինչ-որ վիդեո նկարեմ, որը դուք արդեն տեսաք։ Ու սենց մտածեցի, բայց ես ինչի պիտի մազերս ուրիշ ձև անեմ, ես սենց կսարքեի էս կոֆեն, էս կոֆեն, նարնջի թարմ քամած հյութը։ Դրա համար տենց էլ թողեցի, որ հանկարծ ինչ-որ սխալ կարծիք չձևավորվի ձեր մոտ։ Ասեմ, նարնջի թարմ քամած հյութն էլ մաքսիմալ անհամ էր։ Հենց որ չնախանձեք։ Իսկ հիմա եկեք գուշակենք, թե ուր եմ ես գնում։ Թողնում եմ պատուհան, մինչև դուք ձեր տարբերակը գրեք, կամ էլ նշովի տարբերակ, մինչև նշեք, ես կգնամ արդեն կպատրաստվեմ և ցույց կտամ, թե ուր եմ գնում։ Այստեղ խառնենք այսօր, այո, աստղերի հետ ենք նկարահանման, աստղ ջան, բարև, աստղ ջան, բարև, լիքը աստղեր։ Այո, այո։ Երեխեք ջան, Ռոզան ձեզ գաղտնի ա պահել։ Իր երեխուն գաղտնի ա պահել ձեզանից։ Այո։ Ձու։ Սիրել ա քեզ։ Ужас, ужас։ Հաճելի խառնենք։ Գնում ենք աերոպորտ, Սուսիկին ու Ալային դիմավորենք։ Տեսեք, Սուսի առաջին բուկետիկն ա։ Էնքան սիրուն ա ստացվել, սա էլ մեծը։ Մամային և աղջկան նույն բուկետիկներից։ Շատ սիրուն ա, շատ շնորհակալ եմ։ Կնշեմ էջը, որտեղից եմ պատվիրել, իրանք իմ բոլոր մտահաղացումներն իրականացնում են։ Բարի լույս։ Այսօր վերջապես իրական բարի լույս եմ ասում, ոչ թե ժամը 1-ին։ Գնում եմ նկարահանման, մի քանի նկարահանումներ ունեմ, հետո ատամնաբուժարան պիտի գնամ, հետո էլ ծնունդի եմ։ Так что բոլորիս լավ օր։ Իրականում ինչ տեսք եմ ունենում ես։ Սիրում սենց պատրաստված բան վիճակները մնաց տան համար է։ Շատերիդ հետաքրքիր ա, ինչի եմ ես նորից հանձնում քննությունը, ասեմ էս մասով, որ ես հանձնել եմ 2 տարի առաջ, դրանից հետո 3 անգամ գործնական քննությունը կտրվեցի, որովհետև փակ պլոշադկայում էի հանձնում և վարել էլ նորմալ չգիտեի, նորմալ վարողներն էլ այդտեղ չէին կարողանա հանձնել, 3 անգամ կտրվելուց հետո մի տարի ժամանակ անցնում ա և կարծեմ մի տարի, և անվավեր ա ճանաչվում նաև ձեր տեսական քննությունը։ Ես հանձնել էի 3 օր պարապելով, 19 թե 18 հավաքելով առաջին անգամից։ Հիմա անվավեր ճանաչվեց, մի տարի ես ոչ մի բան չարեցի, նորից պիտի գնամ տեսականը հանձնեմ, որ հետո էլ արդեն անցնեմ գործնականին։ Ատամնաբուժարան էի այսօր գնացել, էս մի կողմս լրիվ թմրած ա, խոսելուց էլ կնկատեք։ Դուրս եկա ատամնաբուժարանից, մոտեցան նկարվելու։ Հիմա ոչ կարողանում եմ ժպտամ, ոչ չժպտալն ա ճիշտ։ Սենց բերանս փակում եմ, մի խոսքով դեմքս թեքում եմ։ Չգիտեմ նկատեցին, չնկատեցին, չնայած մի հատ էլ հասա տան մոտ շենքի մոտ Մոտեցան նկարվելու, այնքան վատ եմ ինձ զգում, երբ որ ես ատամնաբուժանից դուրս եմ գալիս, իսկ ես վերջին մի քանի շաբաթում ես ամբողջ օրն ատամնաբուժանում եմ ու այդ իրավիճակում եմ հայտնվում։ Հենց հիմա դեմքս ծուռ է ու ես ոչ մի բան չեմ զգում։ Լավ, ինչևէ, այսօր նաև ներկայացման եմ 7:30 հրավիրված, գուշակեք ինչ ներկայացման, և չգիտեմ այս ձևով ոնց շպարվեմ։ Հենց սենց կծառան։ Ի՞նչ ես սարքում։ Սարքում եմ պիրոգ։ Ինչով։ Սիրտդ ինչով որ ուզի։ Լավաշով։ Հումորով ում եք նման։ Մայրիկիս։ Էս, այս, այս զրզմփա։ Էս զրզմփա ապարատը վերել է, որ պիրոգ սարքի։ Ուզում եք ռեցեպտն ասեմ, դուք էլ սարքեք։ Կասես կամ գաղտնիքները։ Չէ։ Կարակառության անգամ եմ տենում, որ ծյորկեն։ Որ հարկ է մեջը։ Հետո 5 հատ ձու ա ստեղ լցրել։ Այդ կարագը լցնելու ես սրա մեջ։ Հետո կարագը ավելացրեցինք ինչին։ Ախոր սամա։ Ես չգիտեմ ռեցեպտը, դու պիտի ասես։ Ձվին, կադրս ինչ փչացնում ա, ձվին ու ինչին։ Պեսոկին, հետո ձեթ ու կարագ։ Ու ստեղ մաման ինչ-որ ճաշ ա պատրաստել, այդ ճաշն ա ավելացնելու։ Ինչ ա այդ ճաշի մեջ, ինչ ա։ Բան, քացախ, խնձորի։ Մի րոպե, ինը սմետանը քացախ ա։ Չէ, հիմա քացախ ենք ավելացնում։ Բայց էս ինչ ա, սմետան ու ինչ։ Սոդա։ Սոդա, բա մածուն։ Մի գտալ էլ մածուն։ Ու հիմա է քացախ։ Վա, այդքան քացախ ո՞ր լցրեցիր։ Մամ, հետո ինչ ես պատրաստում։ Ասա։ Ասեմ, մայրիկի հետ ոնց ես խոսում, մամայի հետ։ Հիմա ես ես գցեմ մեջ։ Ասում եմ, Մարիա, քուրիկ, բա հետո։ Իսկ մամային է, մամա, շուտ արա, ասա։ Այ։ Դե ասա հետո։ Ավելացրեց սմետան մածուն կոլաբորացիան։ Всё, հիմա հարում ենք ու դնենք դուխովկա, բալյուր։ Իբր ինքն ա սարքում, էլի սաղ ռեցեպտը ես ասեցի։ Հիմա խնձորն ավելացնում ենք պիրոգին։ Ով ինչ կարա սարքում ա։ Արդեն ուշ ա։ Կարող ես խնձոր պետք ա վերջում շարենք։ Ոչ։ Մամ, էս ինչ ա։ Մամ, դե խոսա։ Մամ, ինչ ա էս։ Աղցան։ Այո։ Ինչով։ Սոուսով։ Ծիրանի կուտ, դե չիր, սալորի ու ծիրանի, վառացա, հա, ու խնձոր, չէ՞։ Այո։ Լավ, հələ պատրաստ լինի, ցույց կտամ։ Մամ, ընտիր ա եղել, բոլոր խոսքերս հետ եմ վերցնում։ Հավասար սիրում եմ։ Շատ-շատ լավ, այսա ուտեմ, մի հատ էլ տենց ասեմ ոնց էր։